Ուրեմն բարև բոլորին, իմանը Տիգրան Գալստյան է և այսօրվա զրույցի ընթացքում ես կուզենայի խոսել գույների մասին։ Ուրեմն, քանի որ ես արդեն մի անգամ ելույթ եմ ունեցել և պատմել եմ մեր համալսարանի մասին, մեր շրջանի մասին, իմ խմբի մասին, ես դրանցով շատ ավելի արագ կանցնեմ այսօր, որովհետև այդ զրույցը ձայնագրված կա և մարդիկ կարող են և YouTube-ի վրա տեսնել, և Facebook-ի էջի վրա տեսնել։ Այնպես որ ես առաջի մասը, պլանի շատ ավելի արագ կանցնեմ, իսկ հիմնականում ես կխոսեմ գույների մասին, թե դրանք ինչ դեր են խաղում բնության մեջ, թե ինչպես են այդ գույները ստեղծվում, և ինչպես են մարդիկ օգտագործում այդ գույները։ Եվ ես կավելացնեմ ամենավերջում երկու թեմա, կարճ թեմա, որովհետև այս զրույցների իմաստը այն է, որ մենք փորձենք կիսվենք մեր գիտության հաճույքը ուրիշների հետ, ուսանողների, աշակերտների հետ, և բնականաբար փորձում ենք ժամանակը օգտագործել հենց դրա համար, գիտության համար, բայց երբեմն կարող են հարցեր առաջանալ, որոնք կարող շատ քաղաքական կամ կրոնական բնույթ ունեն, և ես զրույցի իմ զրույցի ժամանակ մի աշակերտուին շատ լավ հարց տվեց կրոնի մասին, ես ճիշտ ասած պատրաստ չէի դրան պատասխանել, ասեցի, որ պետք չի խառնել գիտությունը և կրոնը, բայց ես ինքս իմ պատասխանից գող չմնացի, դրա համար մի քանի էջ այսօր ավելացրել եմ, որպեսզի կարողանամ լրացնել իմ պատասխանը։ Եղա՞ս։ Ուրեմն, ինչպես ասեցի, կենսագրության մասին երկար չեմ խոսի, որովհետև արդեն խոսել եմ և ձայնագրությունը կարող են մարդիկ տեսնել։ Իմ խմբի մասին, երկու տարի առաջ, COVID-ից առաջ, սա իմ խմբի ուսանողներն են և գործընկերները, ես սրանք թեմաներն են, որոնց շուրջ իմ խմբում աշխատում ենք մենք։ Ուրեմն, նորից ես չեմ խոսի բոլորի մասին, բայց կասեմ, որ կան և կիրառական թեմաներ այստեղ վերևում, և ակադեմիական գիտական թեմաներ, և այսօրվա զրույցը հիմնականով ոգևորված է այս մեր աշխատանքներից, երբ որ մենք աշխատում ենք տարբեր տեսակի միջատների, բզեզների հետազոտության վրա, այդտեղ է, որ առաջացան այդ գունային խնդիրները, թե ինչ դերեր ունեն և այլն, դրա համար ես մտածում, որ դա հետաքրքիր կարող է լինել նաև ձեր համար, այնպես որ դրա մասին կխոսենք։ Ուրեմն եկեք անմիջապես խոսենք գույների մասին։ Ուրեմն, մենք ինչ գիտենք գույների մասին։ Մենք գիտենք, որ բնության մեջ գույները հաճախ օգտագործվում են կամուֆլաժ, քողարկման համար։ Բնականաբար այդ ժամանակ կենդանին փորձում է թաքնվել, բայց գույներ օգտագործում են նաև հաղորդակցման համար։ Այդ ժամանակ, երբ որ կենդանին ընդհակառակ փորձում են ինչ-որ իրեն ցույց տալ, ինչ-որ նշաններ ուղարկել, և այդ նշանների ժամանակ կան տարբեր ազդանշաններ, կան ազդանշաններ, որոնք փորձում են կենդանում պաշտպանել, անգլերեն դա կոչում է preventive defense, կան նաև այլ տեսակի ինֆորմացիայի փոխանցում, ինչպես նաև օրինակ գրավում իրենց պարտներների համար։ Ուրեմն կան այլ, հավանաբար կան այլ կիրառություններ, որոնց մասին մենք այնքան էլ տեղյակ չենք, օրինակ ես կարծում եմ, որ գույները կարող են շատ կարևոր դեր խաղալ նաև էներգետիկ հավասարակշռությունը պահելու համար, բայց այսօր մենք հիմնականում կխոսենք քողարկման մասին և հակաքողարկման մասին, այսինքն երբ որ ընդհակառակը կենդանիները փորձում են հաղորդակցվել իրեն շրջապատի հետ։ Ուրեմն եկեք սկսենք քողարկման մասին, կամուֆլաժ։ Ուրեմն այդ քողարկման տեսակները կարող են լինել բազմաթիվ, օրինակ առաջերտին կան մշտական քողարկման գույներ, կան սեզոնային, որ ժամանակի հետ են փոխվում, և կան դինամիկ, այսինքն իրական ժամանակի ընթացքում կախված սիտուացիայից դրանք կարող են փոխվել։ Օրինակ այս ծովային ձին շատ հետաքրքիր ձև ունի, և ձև իրականում երկույներ, որով իր գիշատիշները կարող են սխալվել և չնկատել իր ներկայությունը։ Մի ուրիշ օրինակ մշտական քողարկման կամուֆլաժի, դա ունեք այս գորտն է կամ դոդոշ, որը և իր ձևով և իր գույների խաղերով թաքնվում է իր միջավայրի մեջ։
Դա եթե մենք կարող ենք ավելի հերուն գնալ, այստեղ կան օրինակ մողեսի տեսակներ, որոնք էլի եւ իրենց գույների ընտրությամբ, եւ իրենց ձևով այնպես են ստեղծված, որ իրենց շրջապատի օրինակ 4 տերևներից շատ դժվար է տարբերել իրենցից։ Նույն տեսակի մողեսներ կան, որոնք օրինակ քարամուրների, ջրիմուրների նման գունավորում ձև են ստանում, որպեսզի իրենց ծառի, ասենք, կեղևի վրա իրենց չնկատենք։ Ուրեմն այս բոլորը մշտական քողարկման օրինակներ են։ Մենք ավելի ուշ բնականաբար կխոսենք գույների ստեղծման մասին, բայց սա օրինակ ուղղակի օրինակներ են քողարկման համար։ Ուրեմն կա նաև սեզոնային քողարկումներ, օրինակ այս արկտիկ նապաստակը կարող է փոխել իր մորթու գույնը եւ դրանով դառնալ անտեսանելի, բայց այստեղ առաջի քայլն է, որ ես կուզենայի խոսել, որ բառերը շատ կարևոր են։ Մենք հաճախ ասում ենք նապաստակը փոխում է իր գույնը, որ թաքնվի։ Իրականում դա ինքնին ես կարծում եմ շատ սխալ ֆրազա է։ Իրականում նապաստակի գույնը փոխվում է եւ դա իրեն օգնում է, որ թաքնվի, այլ ոչ թե նապաստակը փոխում է իր գույնը, որպեսզի թաքնվի։ Համենայն դեպս մենք չգիտենք դրանից ո՞րն է ճիշտ, բայց որպեսզի զգույշ լինենք, ես կասեի, որ մորթու գույնը փոխվում է եւ դա օգնում է նապաստակին թաքնվել։ Հիմա բնականաբար նապաստակը միակը չի, իր գիշատիչներից մեկ, օրինակ աղվեսը, նույնպես կարող է փոխել իր մորթին, որպեսզի ավելի լավ թաքնվի եւ ավելի մեծ հավանականությամբ բռնի այդ նապաստակի, որ ես ցույց տվեցի։ Իհարկե բոլորս շատ ծանոթ ենք քամելիոնին, որը կարող է ժամանակի մեջ փոխել իր գույները, եւ սա արդեն ոչ թե սեզոնային է, այլ դինամիկ, այսինքն իրական ժամանակի մեջ նա կարող է հիասքանչ գույներ առաջացնել եւ այդ գույները փոխել։ Եվ մենք խոսենք մեխանիզմների մասին մի քիչ հեռու, թե ինչպես է նա անում դա։ Ուրեմն կան նաեւ ձկներ, որոնք կարող են քիմիական ռեակցիայի շնորհիվ գույներ առաջացնել։ Օրինակ այստեղ ձախ կողմում դուք տեսնում եք ձուկ, որը նկարված է ներքևից, այսինքն լույսը վերևից է գալիս, եւ երբ որ ձուկը զգում է վտանգ, զգում է, որ ինչ որ մի գիշատիչ կա ներքևում, ապա նա սկսում է լույս արձակել, այնպես որ կոնտրաստը փոքրանա, որ այսինքն ավելի դժվար լինի իրեն տեսնել։ Դրա մասին մենք խոսենք, եթե ժամանակ կա։ Եթե մնանք դեռ ծովի մեջ, օդոտնուկները նույնպես շատ հիասքանչ կենդանիներ են, որոնք կարող են ուղղակի գունավոր էկրանի պես իրենց մաշկի գույները փոխել, տարբեր տեսակի նկարներ ցույց տալ, եւ բնականաբար մենք մտածում ենք, որ դրա կիրառություններից մեկը դա քողարկումն է։ Սակայն համարյա համոզված ենք, որ միայն քողարկումը չի, որովհետեւ դեպքեր կան, որտեղ պարզ երևում է, որ ութոտնուկը իր գույները այնպես է դասավորում, որ իրեն շատ լավ նկատենք իրականում, ոչ թե թաքնվի ինքը։ Ուրեմն այս կամուֆլաժից, որ անցնենք մյուս էտապը, հաղորդակցման էտապը, կա սիտուացիա, երբ որ ասենք կենդանիները դիտավորյալ կերպով կարող են նմանվել վտանգավոր կենդանիների, օրինակ այստեղ ես ցույց եմ տալիս ձախ կողմում իսկապես թունավոր գորդ, իսկ աջ կողմում մի գորդ, որը բարեբախտաբար իր համար ունի մոտավորապես նույն տեսակի կարմիր մեջքը, բայց ինքը բոլորովին անվնաս է, եւ դրանով այնպիսի տպավորություն է ստեղծում, որ նա օգտագործում է այդ փաստը, որպեսզի իր շրջապատին ինֆորմացիա ուղարկի, որ ինձ շուտեք, որովհետեւ ես թունավոր եմ։ Կան նաեւ այլ օրինակներ, օրինակի համար ձախ կողմում այստեղ դուք տեսնում եք կորալային օձ, որը ահավոր շատ-շատ թունավոր է, իսկ աջ կողմում կա օձ, որ շատ-շատ նման է դրան, բայց բոլորովին անվնաս է։ Եվ անգլերեն այս բոլորին ասում են preventive defense, այսինքն դա այնպիսի տեսք ունի, որը վախեցնում է իր գիշատիչներին։ Հիմա մի ուրիշ կատեգորիայի մեջ անցնենք գույների, երբ որ օրինակ այս ութոտնուկը փնտրում է իր սեռական պարտներին, այդ ժամանակ նա կարող է դեղին գույնի
luminescent լույս արտակել եւ դրանով գրավել իր պարտներների այս ութոտնուկը։ Նույնը կարելի է նաեւ ասել այս jelly fish-ի մասին, այս ձկան մասին, որը իրական սա ձուկ չէ, կոչվում է jelly fish, որը այսպես վարդագույն luminescent լույս կարող է արտակել, որպեսզի գրավի իր պարտներներին։ Բնականաբար, որպեսզի վերադառնանք հողի վրա, բնականաբար բոլորը լավ գիտեն սիրամարգի մասին, եւ ինչի այս օրինակը մի քիչ տարբեր, որովհետեւ այստեղ սիրամարգի վրա կան որոշ զոնաներ, որոշ մասեր, որ երբ որ դուք տարբեր անկյուններից եք նայում, տարբեր գույներ են երևում։ Այդ գույները կոչվում են iridescent, այսպես ասած մետաղյա փայլուն գույներ, եւ նրանք փոխում են իրենց գույնը, երբ որ դուք տարբեր ուղղություններով եք նայում։ Այդ նույն տեսակի iridescent մետաղյա փայլուն փոփոխ գույները կարելի է հանդիպել շատ ուրիշ թռչունների մոտ նաև։ Օրինակ այս թռչունը, որ ինչպես դուք տեսնում եք, հանգիստ վիճակում, այս կրծքավանդակում կանաչադեռնավուն ինչ-որ գույն ունի, բայց երբ որ նա պատրաստվում է գրավել իր պարտներին, սեքսուալ պարտներին, նա կարող է լրիվ փոխել ոչ միայն գույնը, այլ նաև ձևը եւ չափերը։ Օրինակ այստեղ դուք տեսնում եք, որ ինքը թևերը բացել է եւ գույնը դարձել է կապույտ, եւ իրականում նա կարող է շատ տարօրինակ ձևեր ընդունել, այստեղ նույն թռչունն է այս կողմում, որ ինչպես կարող եք տեսնել, ամեն ինչ անում է, որպեսզի տպավորի էկ թռչունին այստեղ դիմացը։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ դիտումները ցույց են տալիս, որ այս այսպես ասած ցուցադրումից առաջ, շոուից առաջ, այս թռչունը պատրաստում է իր բեմը, այսինքն ընտրում է սովորաբար այնպիսի տեղ, որտեղ ավելի գորշավուն են, որպեսզի էկ թռչունը Հասմիկ Արաքելյան, կարող եք անջատել ձեր միկրոֆոնը, խնդրում եմ։ Իրականում բոլորը, եթե կարող են անջատել, դա շատ լավ կլինի։ Կամ դու, որովհետև չեն անջատում, խանգարում ա, կամ Արամ, նույնպես դուք էլ, խնդրում եմ, Արամ, ձեր միկրոֆոնը փակեք։ Բայց բոլորը լավ, շնորհակալություն, Ալեք։ Այո։ Ուրեմն, ի՞նչն է հետաքրքիր, որ այս թռչունը, այս բեմադրությունը կատարելուց առաջ իրականում ընտրում է բեմը եւ մաքրում է բեմը, փորձում է, ասենք, կանաչ կապույտ գույնի իրերը հերացնել բեմից, որպեսզի իր շոուն, իր բեմադրությունը ավելի տպավորիչ լինի իր էկ տեխնացուի համար։ Ուրեմն այս տեսակի փայլուն մետաղյա գույները կարող են գտնվել ամենատարբեր տեղերում, այսինքն օրինակ այս բզեզների վրա, այս թիթերի վրա, այլ թռչունների վրա։ Միջայլոց ես հիմնականում սկսեցի ծանոթանալ այս ֆենոմենների հետ, երբ որ աշխատում էի ճապոնական բզեզների վրա, որոնք Քեբեկում շատ մեծ վնաս են հասցնում գյուղատնտեսությանը, փորձում էինք հասկանալ իրենց սպահվածքը։ Ուրեմն եկեք հիմա խոսենք մեխանիզմների մասին, ինչպես են այս գույները ստեղծվում։ Okay, հիմա մի փոքր կխնդրեմ, որ ուշադիր լսեք, որովհետև երևի սա է ամենատեխնիկական մասը, եթե կուզեք։ Իմ առաջի զրույցի ժամանակ, որ այստեղ էլի կարող եք գտնել, ես խոսեցի լույսի մասին որպես ալիք, փորձեցինք ներկայացնել լույսը, նկարագրել լույսը որպես ալիք։ Եվ եթե դուք հիշում եք, ես օգտագործեցի հիմնականում լույսի այդ ալիքի ճակատը, որպեսզի բացատրեմ, թե մարդու տեսողությունը ոնց է կառուցված։ Այսօր ես կփորձեմ օգտագործել լույսի տատանման փուլը, որպեսզի նկարագրեմ, թե ինչ է գույնը եւ ինչպես ենք մենք ստանում տարբեր գույններ։ Ուրեմն բոլորդ էլ շատ լավ ճանոթ եք այսպիսի մի սիտուացիայի իրադրության, երբ որ ասենք ունենք մի ակվարիում եւ ինչ որ մեկը, ասենք ձախ կողմում փոքրիկ թիակ է դնում եւ սկսում է տատանել աջ եւ ձախ։ Բոլորն էլ գիտեն, որ մի պահ, եթե ասենք ֆոտոգրաֆիկ ձևով վերցնենք, թե ինչ է կատարվում, կտեսնենք, որ ջրի մակերևույթը այսպիսի տեսք ունի։ Ես կարծում եմ բոլորը դրա հետ համաձայն են, բոլորն էլ տեսել են այսպիսի իրադրություն։ Հիմա, որպեսզի մենք սա նկարագրենք ինչ որ ձևով, օրինակ կարող ենք օգտագործել այս սպիտակ կորը, որը մաթեմատիկայում կոչվում է սինուս։ Եվ այս հեռավորությունը, այս մաքսիմումների հեռավորությունը սովորաբար կոչվում է ալիքի երկարություն։ Հիմա, եթե մենք ուշադիր նայենք ու տեսնենք, թե ժամանակի ընթացքում ինչ է կատարվում այս ջրի մակերեսի հետ, ապա կարող ենք տեսնել, որ մի ակնթարթ ավելի ուշ այսպիսի
կետ գծային կորով կարող ենք ներկայացնել ջուրը։ Այսպիսի այնպիսի տպավորություն է, որ ջուրը տարածվում է ձախից դեպի աջ այս թիակի պատճառով։ Իրականում ջրի մասնիկները սովորաբար ավելի շատ հիմնականում բարձանում են եւ իջնում են վերև։ Այսինքն այստեղ տեսեք, այնպիսի տպավորություն է, որ այս կորը իջնում է ներքև, իսկ այստեղ բարձանում է վերև եւ այսպես շարունակ։ Այնպիսի այսինքն ջրի մասնիկները տատանվում են վերև եւ ներքև, կարծես թե ուժ կա, որ այստեղ ջրի մասնիկներին հրում է դեպի ներքև, իսկ այստեղ հրում է դեպի վերև։ Եվ այդ պրոցեսը շարունակվում է անընդհատ։ Դրա համար մենք կարող ենք ներկայացնել այս ալիքը մակերևույթային որպես մի այսպես կոր, որ կոչում ենք սինուսոիդ, եւ ժամանակի ընթացքում այդ կորը տարածվում է, ասենք, ձախից աջ։ Եվ ուրեմն ես մի բան կխնդրեմ, որ դուք հիշեք, որ այս փուլում, երբ որ տատանումը իջնում է ներքև, այ այստեղ, հիշեք, որ մի ուժ կա, որը հրում է դեպի ներքև, իսկ այս փուլում ուժ կա, որը հրում է դեպի վերև։ Եվ մենք այս պրոցեսը կօգտագործենք, որ նկարագրենք տարբեր գույներ եւ ինչպես աշխատենք գույների։ Okay։ Հիմա ինչքան տատանման խորությունը մեծ է, այնքան այդ ալիքը ուժեղ է։ Հաճախ ինտենսիվություն բառն են օգտագործում։ Տեսեք, ձախում ես նկարագրում եմ շատ թույլ տատանումներ, իսկ աջ կողմում շատ ուժեղ տատանումներ։ Ուրեմն սա կարևոր է, որովհետեւ այս տատանման ուժը լույսի համար մեր լույսի գույնի ընկալմանը ազդում է իրականում։ Հետո, եթե մենք ասենք կանգնած ենք այստեղ աջ կողմում եւ նայում ենք ձախից դեպի աջ եկող լույսի, կախված նրանից, թե ալիքի երկարությունը մեծ է թե փոքր, մենք ավելի հաճախ կտեսնենք այդ փուլերը, որոնց մասին ես խոսեցի, երբ որ ուժը հրում է վերև եւ երբ որ ուժը հրում է ներքև։ Ուրեմն դա էլ հիշեք, խնդրեմ։ Երբ որ մենք լույս ենք տեսնում, դա ի՞նչ է նշանակում։ Լույսը, ինչպես իր նախորդ զրույցի ժամանակ, ուրեմն լույսը մտնում է աչքի մեջ, անցնում է երկու ոսմյակների միջով, առաջի ոսմյակը, որը կոչվում է կորնեա, եւ երկրորդ ոսմյակը, ներքին ոսմյակը, այս փոքրիկ դիաֆրագմայի միջով լույսը անցնում է եւ հասնում է մեր ռետինային։ Այս ռետինան այդ լույսը զգացող շերտն է, որի մեջ կան տարբեր տեսակի մասնիկներ։ Ուրեմն այստեղ վերևում դուք տեսնում եք մասնիկներ, որոնք կոչվում են ձողեր, իսկ այս ներքևում դուք տեսնում եք մասնիկները, որոնք կոչվում են կոներ։ Այս վերևինները հիմնականում լույսի ուժն են զգում, իսկ ներքևինները նաև զգում են լույսի ալիքի երկարությունը։ Ուրեմն ինչպես է ստացվում։ Տեսեք, երբ որ մենք մեր աչքերը բացում ենք եւ տեսնում ենք լույս, որը ընկնում է մեր աչքերի վրա, սովորաբար այս մասնիկները, որոնք ամեն մեկը պատասխանատու են մի տեսակի ալիքի երկարությունը դետեկտելու զգալու համար, ուրեմն իրենք զգում են այդ լույսը եւ տարածում են ազդանշանը, էլեկտրոքիմիական ազդանշանը դեպի մեր ուղեղի հետերի մասը, եւ այս մասը processing-ի անում, այսինքն անալիզ է անում, վերլուծում է անում, եւ մեզ ասում է, ուրեմն երբ որ մենք ունենք երկար ալիք, նեք այս մասնիկներն են գրգռվում, երբ որ ունենք ավելի կարճ ալիք, այս մասնիկներն են գրգռվում, եւ եթե ունենք շատ կարճ ալիք, այս մասնիկներն են գրգռվում, եւ երբ որ մենք փոքր ենք եւ առաջ անգամ տեսնում ենք այս լույսը, այս գրգռումը, բոլորը մեզ ասում են, որ այդ զգացումը, որ դուք ունեք, դա կոչվում է կարմիր։ Այս ալիքի երկարության լույսը, որ ընկնում է մեր աչքի մեջ եւ գրգռում է այս մասնիկները, եւ այդ զգացումը մեզ սովորացնում է, որ դա կոչվում է կանաչ։ Բնականաբար, եթե դուք Անգլիայում ծնված լինեիք, դες կասեն, որ այդ զգացումը, որ դուք ունեք, կոչվում է green, կամ Ռուսաստանում ծնված լինեիք, zelenoy, կամ Ֆրանսիայում vert։ Վերջապես, երբ որ շատ կարճ ալիքի երկարությունը ընկնում մեր աչքի մեջ, ապա այս մասիկներն են գրգռվում, եւ այդ զգացմունքը, որ մեր ուղեղի մեջ ծնվում է, կոչվում է կապույտ։ Մենք դրանով դրել ենք կապույտ զգացմունք։ Եղավ։ Ուրեմն ի՞նչն է հետարքիր, որ եթե միաժամանակ տարբեր գույներ են գցում ուղեղի աչքի մեջ, այս կոները տարբեր ուժերով են գրգռվում։ Ուրեմն եթե կարմիր լույս է ընկնում միայն մեր աչքին, մենք կարմիր ենք տեսնում։ Եթե միայն կանաչ
ապա կանաչ, բայց եթե երկուսը միասին են ընկնում, ապա մեր ընկալումը լույսի ավելի շուտ դեղին է։ Եվ այսպես շարունակ մյուսների համար։ Իմիջիայլոց իրականում իրական կյանքում շատ հազվադեպ է լինում, որպես կտրուկ փոփոխություններ լինե, բայց եթե բոլոր լույսերը հավասար ուժերով ընկնեն մեր աչքի մեջ, ապա մենք սպիտակ լույսի ընկալում ենք ունենում։ Կարծես թե սպիտակ է լույսը։ Իրականում, եթե լույսերի քանակը, գույների քանակը այսպես կտրուկ չի փոփոխվում, այլ քիչ-քիչ է փոփոխվում, ապա այսպես է մեր գույնի ընկալումը արտահայտվում։ Տեսեք, այս անկյունում մենք զգում ենք կարմիր լույս, եթե միայն կարմիր լույս է գալիս։ Եթե այստեղ միայն կանաչ լույս է գալիս, մենք կանաչի զգացում ունենք, բայց եթե կանաչն ու կարմիրը սկսենք խառնել աստիճանաբար, ապա կտեսնենք, որ տեսեք այստեղ մի խառնուրդ կա, որը ավելի շուտ գազարագույն է։ Նույնը կարող ենք ասել կանաչի եւ կապույտի, երբ որ բոլորը հավասար չափով խառնված են, ապա մենք սպիտակ գույն ենք զգում։ Իմիջիայլոց, եթե մենք ունենք, տեսնում ենք օրինակ միայն կանաչ գույն, բայց շատ-շատ ուժեղ, դա էլ մեր ուղեղի մեջ այնպիսի տպավորություն է ստեղծում, կարծես թե սպիտակ լույս ենք տեսնում։ Այսինքն մենք կարող ենք վերցնել կանաչ, մաքուր կանաչ լազեր, բայց եթե դա ընկնի մեր աչքի մեջ, մեր ուղեղը մեզ կասի, որ եթե շատ ուժեղ է, ապա մեզ կասի, որ դա սպիտակ լույս է։ Ուրեմն իրականում այդ կոները, որ կան, որոնք պատասխանատու են կարճ, երկար եւ միջին ալիքների զգալու համար, նրանք նույն էֆեկտիվությունը չունեն։ Կապույտ կոները շատ ավելի թույլ են աշխատում, քան թե կանաչը։ Այսա մարդու աչքի զգայունության կորն է, որը ցույց է տալիս, որ մարդու ամենազգայուն ալիքները դրանք միջին երկարության ալիքներն են, որոնք մենք ընկալում ենք որպես կանաչ։ Եվ հավանաբար զարմանալի չի բոլորի համար, որ արևի լույսը, որ ընկնում է երկրի վրա, երկրագնդի վրա, մոտարապես նույնպես ունի մաքսիմում այնտեղ, որտեղ մարդու աչքն է ամենալավը զգում։ Իմիջիայլոց ասեմ, որ եթե, այսինքն, երբ որ մի քանի միլիարդ տարի հետո մեր արևը սկսի սառել, ապա իր սպեկտրը ոչ թե այդպես կլինի, այլ կշեղվի գնալով դեպի ավելի կարմիր գույն։ Բայց մենք ահագին ժամանակ ունենք միանանք ստացեք դրա մասին։ Ուրեմն, երբ որ խոսում ենք ալիքի երկարության մասին, ինձ թվում է այս գրաֆիկը շատ օգտակար կարող է լինել։ Այստեղ վերևում դուք տեսնում եք, ուրեմն, տարբեր ալիքի երկարությունները, որոնք մեր տարբեր տեսակի ապարատները, գործիքները կարող են ծնել։ Օրինակի համար, եթե դուք լույսը վառում եք, ապա այս տեսակի, ուրեմն, ալիքի երկարություններ ունենք, որոնք մոտավորապես միկրոնից ավելի փոքր են, եւ եթե կուզեք, կարող ենք դա համատել բակտերիաների չափի հետ։ Եթե դուք ասենք ուզում եք ղեկավարել ձեր հեռուստացույցը, ալիքի երկարությունը ավելի մեծ է, այնենք բջիջի չափով, բնական բջիջի, եւ այսպես շարունակ։ Ուրեմն ի՞նչն է հետաքրքիր, որ մենք կարող ենք տեսնել միայն այս փոքրիկ մասը, այս հսկայական ընտրությունը, ուղղակի մենք չենք կարող տեսնել։ Իրականում մենք կարող ենք տեսնել այս մասը եւ կարող ենք զգալ այս մասը, որովհետեւ սա տակացնում է մեր մարմինը, ինֆրակարմիրը։ Իսկ երբ որ ավելի հեռանում ենք դեպի մեծ ալիքները, ապա մենք ոչ զգում ենք, ոչ էլ տականում ենք, իսկ եթե գնանք ավելի կարճ ալիքներ, դա դառնում է ծայրահեղ վտանգավոր, որովհետեւ սա կարող է քայքայել մարդու մոլեկուլները։ Ուրեմն նորից շատ ալիքի երկարություններ կան, բայց մարդը տեսնում է ծայրահեղ փոքր մասը դրանից։ Ուրեմն առավել եւս ոչ միայն մենք շատ քիչ մասն ենք տեսնում լույսի, այլ նաեւ տարբեր մարդիկ տարբեր ձևով են տեսնում։ Օրինակի համար այստեղ վերևի ձախ կողմում դուք կարող եք տեսնել այսպես կոչված նորմալ գունային տեսողություն, բայց երբ որ դու նայեք մյուս կողմերը, կտեսնեք, որ տարբեր մարդիկ իրականում տարբեր ձևերով են տեսնում նույն բանը։ Ուրեմն այստեղ դուք ունեք մատիտների գունային հավաքածու եւ տարբեր մարդիկ, օրինակ, ես այս կարծում եմ, որ այս բոլոր գույները տեսնում են, բայց կան մարդիկ, որ նույն հավաքածուն տեսնում են լրիվ ուրիշ ձևով։ Տեսնում եք, այստեղ գույներ կան, որ չեն տեսնում մարդիկ, եւ հավանաբար կան մարդիկ, որոնք ասենք չեն տեսնի, որ այստեղ 15-ի գրված կամ այստեղ գրված է 45։ Իրականում շատ հաճախ դա կոչվում է գունային գուրություն։ Ես ճիշտ ասած շատ դեմ եմ այդ արտահայտությանը, որտեվ ինչ են շահակում գուրություն։ Ես հիմա կարող եմ մի քանի ռոպեի ձեզ ցույց տալ, որ դա շատ սխալ է դա անվանել գուրություն, բայց նախորդ ասեմ, որ մի քանի առիթներ կարող են լինել դրա
դրա որպես պատճառ, դրանից մեկը նաև գենետիկ պատճառն է։ Օրինակի համար, եթե մի տղամարդ կա, որ ունի այս գենետիկ առանձնահատկությունը եւ իր կինը չունի, ապա հավանականություն կա, որ տղամարդը կհաղորդի այդ գենետիկ առանձնահատկությունը իր աղջիկներին եւ ոչ թե տղային։ Ուրեմն, բայց եկեք ուրեմն համես լինենք, որ նույնիսկ եթե մեր աչքի մեջ բոլոր երեք կոները ճիշտ աշխատում են, կարմիր, կանաչ, կապույտ, ապա միևնույն է, մեր ուղեղը կարող է շատ անակնկալներ մեզ մատուցել, եւ անցած զրույցի ժամանակ ես արդեն դες ցույց եմ տվել մի քանի օրինակ, այստեղ էլ օրինակ շատ հաճախ մարդիկ այդ թվում նաեւ ես կարող եմ մտածել, որ այս A եւ B զոնաները նույն գույնն ունեն, բայց իրականում երբ որ մենք հանում ենք այս սև շերտը, լրիվ մեր ընկալումը փոխվում է։ Այսինքն իրականում միայն կոների ներկայությունն ու բացակայությունը չեն որոշում մեր գունային ակնկալումները։ Շատ կենթաններ կան, որ տեսնում են երկու գույնի մեջ, օրինակ շները։ Նրանք չեն կարող տեսնել այս գույները։ Զարմանալիորեն պարզվում է, որ ութոտնուկը ընդամենը մի կոն ունի, մի մոլեկուլար ստրուկտուրա ունի, որը կարող է մի տեսակի գույն նկատել, որը ճիշտ ասած իմ համար առեղծված է, որովհետև մի կենթանի, որը կարող է այսպիսի հիասքանչ գույներ ստեղծել իր մամնի վրա, ինչպես կարող է նա տեսնել ընդամենը մի գույն։ Սակայն այս առեղծվածը դեռ չի լուծված, որովհետև ութոտնուկը շատ հետաքրքիր գաղտնիքներ ունի դեռ։ Օրինակ, մենք գիտենք, որ ութոտնուկի ուղեղի մեծ մասը տարածված է ամբողջ մարմնով մեկ, օրինակ իր թաթիկների վրա ուղեղը, եւ պարզվում է, որ իր թաթիկների վրա նա ունի նաեւ լույսը զգալու մասնիկներ, ոնց որ աչքերը թաթիկների վրա լինեն։ Այնպես որ դեռ շատ առասվածներ կան, որ մենք լուծենք, բայց կա մի ուրեմն կենթանի, որ ես հատուկ Google-ով Translate թարգմանեցի խեցգետին, անգլերեն shrimp, որը 12 տարբեր գույներ կարող է տեսնել։ Ուրեմն եթե այդպես է, եթե ուզում ենք ազնիվ լինել, ապա մենք բոլորս կարևոր չի 3 հատ ունենք այդ գունային կոներից, թե 2 հատ, անհուսալիորեն գույր ենք համատած այս խեցգետնի հետ։ Եվ ավելին կասեմ, այս խեցգետինը կարող է նույնիսկ տեսնել, թե լույսի էլեկտրական դաշտը ինչ ուղղությամբ է տատանվում, որը մարդիկ ուղղակի չեն կարող տեսնել։ Այսինքն մեր այսպես կոչված նորմալ տեսողությունը կարող է մեզ ցույց տալ 3 գույն տեսնել, իսկ այս խեցգետինը կարող է 12 գույն տեսնել, այնպես որ մենք դա համատ գույր ենք։ Եկեք հիմա տեսնենք, թե ինչպես կարող են ստեղծվել այս գույները։ Ուրեմն էլի շատ մեխանիզմներ կան դրա համար, կան ջերմային մեխանիզմ, կա ներկանյութային մեխանիզմ, որ կոչվում է պիգմենտացիա, եւ կառուցվածքային մեխանիզմ եւ այլն։ Ուրեմն եթե ժամանակ լինի, մենք խոսենք մյուսների մասին։ Ուրեմն եկեք սկսենք ջերմայինից, որը դա ամենահիմնականն է, մեր արևը դրա օրինակն է։ Եթե դուք ունեք երկու մասնիկ, որոնք իրար հետ հարված ունեն, որովհետեւ ջերմային տատանումների մեծ են, ապա դրանցից գոնե մեկը կարող է այդ հարվածումից դուրս գալ գրգռված վիճակում, եւ դրանից հետո նա կարող է հանգստանալ, վերադառնալ հանգիստ վիճակի, բայց առաքել մի լույս։ Եվ դա ջերմային մեխանիզմ է, որով մաստիկները, նյութերը կարող են լույս առաջացնել։ Այնուամենայնիվ, երբ որ դուք վերցնում եք մի մետաղի կտոր եւ տակացնում եք մի ծայրը, օրինակ այս ցախ ծայրը, կարող եք տեսնել, որ նա կարծես թե լույս է առաքում, իրական ոչ թե կարծես, այլ հենց լույսը առաքում է, եւ կարող եք տեսնել, որ ինչքան ծայրը տաք է, այնքան ավելի սպիտակ լույս է առաջացում, առաքում։ Եվ եթե գնալով սառում է, ասենք, ցախից դեպի աչ, ապա տեսնում եք, գնալով, երբ որ սառում է, սկսում է ավելի կարմիր լույս առաքել, եւ որ գալիս ենք այստեղ, ապա շատ սառն է իր առաքած լույսը, մենք էլ չենք տեսնում, բայց ինքը առաքում է։ Ուրեմն սա շատ կարևոր է հիշել, որովհետեւ մենք օգտագործենք սա հետո։ Եվ դրա առաջի օրինակը բնականաբար տրադիցիոն լամպերն է, որտեղ մենք ունենք տանգստեմի լարվ, որի միջով հոսանք ենք անցկացնում, տակացվում է եւ լույս է առաջանում։ Հիմա դուք չմտածեք, որ դա միայն անշունչ կենթանին, անշունչ օբյեկտներն են լույս առաջացնում, մարդն էլ է առաքում լույս։ Օրինակ սա իմ տղայի նկարն է ջերմային տեսախցիկով,
եւ ինչքան ջերմաստիճանը բարձր է, այնքան մենք կարող ենք տարբերել այդ գույները։ Իհարկե սա կեղծ գույներ են, որովհետեւ իրականում տեսախցիկով նկարում ենք իսկական ալիքի երկարությունները, հետո դա ներկայացնում ենք կարմիր, կանաչ, կապույտ գույնով, որպեսզի մարդիկ տեսնեն, բայց գիտեք, մենք սովորել ենք, մենք գիտենք նաև ինչպես թաքցնել այս ջերմային առաքումը։ Իմիջալից ցավոք սրտիս զինվորական նպատակներով շատ է օգտագործվում, որպեսզի գիշերը տեսնեն մարդկանց, եւ մենք գիտենք, թե ինչպես թաքցնենք դրան։ Օրինակ տիկնոցի տեսակ կա, որ տեսեք գցել է ուսի մի անկյունում իմ տղան եւ արդեն համարյա անտեսանելի է դարձել եւ կարող է ամբողջ գլխի վրա դնել եւ դեռ դառնալ անտեսանելի։ Եվ ես վերջերս մենք մի հիմնարկություն ենք ստացել, որը զբաղվում է այս հարցերով։ Ուրեմն մի ուրիշ ձև կա լույս առաջարկելու, դա կլանման մեխանիզմ է։ Ինչ է դա նշանակում։ Նշանակում է, որ եթե մենք ունենք մի մասնիկ, որը հանգիստ վիճակում է եւ մենք լուսավորում ենք այդ մասնիկը, ապա հավանականություն կա, որ մասնիկը կկլանի այդ լույսը եւ կգրգռվի։ Հիմա պարզվում է, որ տարբեր մասնիկներ տարբեր ալիքի երկարությամբ լույսեր են կլանում։ Այսինքն, եթե մենք վերցնենք սպիտակ լույս, այսինքն կարմիր, կանաչ, կապույտ, բոլորը միասին, եւ լուսավորենք մի մասնիկ, որը կլանում է միայն կապույտը, ապա այդ ժամանակ կապույտը կթուլանա, իսկ կարմիրն ու կանաչը կշարունակեն տարածվել։ Այսպիսով, կլանելով որոշ ալիքի երկարություններ, մենք կարող ենք ստեղծել գույներ։ Հիմա օրինակի համար այս ներկանյութը, որը մեզ կապույտ է երևում, ինչի է կապույտ, որովհետև եթե մենք լույս ենք գցում սպիտակ, որի մեջ կան կարմիր, կանաչ, կապույտ ալիքներ, ապա կանաչը եւ կարմիրը կլանվում են այս մասնիկների կողմից եւ միայն կապույտն է ցրվում։ Դրա համար մենք իրեն տեսնում ենք որպես կապույտ։ Բնականաբար տարբեր ցեկի ներկանյութեր կան, կարող են լինել օրգանական, որպես օրինակ որթան կարմիրը Հայաստանի, եւ կարող են լինել ոչ օրգանական, տարբեր տեսակի քարիկատուրներ, որոնց մեջ օրինակ երկաթը շատ է, կարող է փշրել, դարձնել փոշի եւ դարձնել ներկանյութ։ Ուրեմն այդպիսի մանիֆեստացիաներ, այդպիսի դեպքեր շատ կան, տերևները օրինակ այդ ներկանյութերով են գունավորված, մարդկանց աչքերը, մարդկանց մազերը, այս բոլորը գալիս է կլանման մեխանիզմով, ներկանյութերի մեխանիզմով, գույների էս ծնումը։ Հիմա վերադառնանք մեր քամելիոնին։ Ուրեմն պարզվում է, որ քամելիոնը ունի միկրոկանալներ իր մաշկի վրա, եւ այդ միկրոկանալների միջոցով նա կարող է, երբ որ դա անհրաժեշտ է, հրել դեպի մաշկի դուրսը, դեպի արտաքին մասը որոշ տեսակի ներկանյութային մասնիկներ, որպեսզի ստեղծի գույն։ Օրինակ այստեղ կապույտ գույն ենք տեսնում, դա նշանակում է, որ քամելիոնը օգտագործել է իր միկրոկանալները մաշկի վրա եւ դուրս է հրել կապույտ գույնի մասնիկները, այսինքն նրանք, ովքեր կլանում են կանաչը եւ կարմիրը, եւ թողում են միայն կապույտ գույնը, որ անդրադառնա։ Ուրեմն բնականաբար շատ հետաքրքիր մեխանիզմ է դա, եւ մարդիկ փորձել են դա հասկանալ եւ օգտագործել, եւ եթե դուք ասենք տեսել եք Kindle կամ այլ տեսակի էկրաններ, ապա դրանք աշխատում են քամելիոնի սկզբունքով, այսինքն կան տարբեր երկու տեսակի գնդիկներ, մի գնդիկը, որը ասենք սպիտակ գույնով է ներկված, մյուս գնդիկը սև գույնով է ներկված, եւ նրանք լիցքավորված են։ Օրինակ սպիտակները լիցքավորված են դրական, իսկ սևերը լիցքավորված են բացասական։ Հիմա եթե մենք վերևից նայում ենք, եւ եթե մենք այստեղ թափանցիկ էլեկտրոդ օգտագործենք եւ ասենք բացասական պոտենցիալ տանք, ապա մենք կձգենք դեպի այս վերևի մասը բոլոր սպիտակ գնդիկները, որովհետև իրենք դրական են լիցքավորված։ Այսպիսով, երբ որ մենք վերևից ենք նայում, լույսը գալիս է, տեսնում է սպիտակ գնդիկներ, անդրադառնում է եւ մենք սպիտակ լույս ենք տեսնում։ Բայց երբ որ մենք փոխում ենք լույսի, փոխում ենք էլեկտրական դաշտի բևեռը, այսինքն հիմա վերևն ենք դարձնում դրական, իսկ ներքևը բացասական, այդ ժամանակ այս վերևի մասը, էլեկտրոդը, ձգում է դեպի իրեն բացասական լիցքավորված սև գնդիկները, եւ դրա համար մենք այդ կետը որպես սև ենք տեսնում։ Եվ այս սկզբունքի վրա մարդիկ ստեղծել են էկրաններ, որոնք շատ քիչ էներգիա են ծախսում, դրա համար կարող են օրինակ օգտագործվել որպես էլեկտրոնային գրքեր։ Հիմա ես կուզենայի հետո վերադառնալ մեր քամելիոնին, որովհետեւ իրականում քամելիոնը ուրիշ անակնկալներ ունի մեզ մատուցելու իրականում գույների տեսակետից։ Ուրեմն այլ կերպ ինչպես են մարդիկ ստանում գույնավոր, ուրեմն էկրաններ, օրինակ վերցնենք այս էկրանը,
սովորաբար ամեն ինչ սկսվում է հետևի մասից, այս հետևի մասը, որտեղ կան հատուկ ծրող կառուցվածքներ, եւ երբ որ երկու կողմից, օրինակ այս կողմից, այստեղ, աջ կողմից եւ ձախ կողմից դնում են լույս արձակող աղբյուրներ, օրինակ դիոդներ, սպիտակ լույսը գնում է այս կողմից դեպի հետևը, տեսնում եք, այս կողմից եւ այս կողմից, ապա այդ կառուցվածքները, որ արդեն կային այդ հետևի մասում, այս լույսը թեքում են եւ ուղղում են դեպի աջ։ Անգլերեն դա կոչվում է back lighting, այսինքն հետևից լուսավորելու ծարք է սա։ Հետո դրանից հետո այս լույսը անցնում է մի ֆիլտրի մեջով, հետո դրանից հետո լույսը անցնում է հեղիկ բյուրեղի փոքրիկ շերտի մեջով եւ մի ուրիշ ֆիլտրի մեջով։ Ուրեմն, եւ այսպես մենք, երբ որ հեղիկ բյուրեղը, այս դեղին մասը փոփոխությունների ենք ենթարկում, մենք կարող ենք անցնող լույսի ուժը փոփոխենք, օրինակ անցնենք ուժեղ լույսից թույլ լույսի, եւ այդ ժամանակ մենք կարող ենք տեսնել ուրեմն լույսի ուժի փոփոխություն, բայց ինչպես ստանանք գույներ։ Ուրեմն դրա համար մարդիկ գտել են շատ բարբարոսային մեթոդ, այս կառուցվածքից բազմաթիվ կառուցվածքներ են սարքում, տեսնում եք, այս նույն բանը, բայց բազմաթիվ անգամ, այստեղ 3 անգամ, հետո դրանց առաջ դնում են ներկանյութային կլանող սարքեր, շերտեր, օրինակ այստեղ կապույտ շերտ է, որը նշանակում է, որ նա կկլանի կանաչը եւ կարմիրը, եւ թույլ կտա միայն կապույտ լույս անցնի, այստեղ կանաչը, այստեղ կարմիրը, եւ այսպեսով մենք ուժեղացնելով կամ թույլացնելով այս մասը կարող ենք ուժեղացնել եւ թույլացնել կապույտ լույսի մասնակցությունը, եւ կարող ենք ստեղծել տարբեր ցեղի գույներ, ինչպես ես արդեն բացատրել եմ։ Ցավալիորեն, ինչպես կարող եք դուք տեսնել, այստեղ լույսը անցնում է շատ ֆիլտրների մեջով եւ էներգետիկ առումով ահավոր ցածր է էֆեկտիվությունը։ Օրինակ, եթե այստեղ 100 հատ լույսի մասնիկ են ստեղծվել, միայն 4-ն են հասնում մեր աչքին այստեղ։ Շատ շատ ցածր էֆեկտիվություն ունի այս էկրանները, բայց այլ տեսակետներից շատ լավ են աշխատում։ Հիմա կիսաղորչային նյութերն են հիմա շատ օգտագործվում, եւ այդ կիսաղորչային նյութերը կարող են լույս արցակել ոչ միայն էլեկտրական գրգռման դեպքում, այլ նաև օպտիկական գրգռման դեպքում։ Օրինակ, այստեղ դուք տեսնում եք կիսաղորթիչային նյութերի փոքրիկ մասնիկներ, որոնք չափից կախված տարբեր գույներ կարող են առաքել։ Այսինքն, սա լրիվ նույն նյութն է, բայց ուղղակի իր չափն է փոխված, դիամետրն է փոխված դրամագից է, եւ դրա շնորհիվ, երբ որ այդ կիսաղորչային մասնիկները մենք գրգռում ենք, նրանք տարբեր գույներ են արցակում։ Իմիջայլոց, եթե դուք վերցնեք ոսկին եւ ոսկին էլ փոքրացնեք մինչեւ 5 նանոմետր չափի, 5 նանոմետր, դա ոնց որ 5 մետրանոց մի բան վերցնեք եւ այսքան անգամ փոքրացնեք, այդ ժամանակ ոսկին ձեր աչքին կարմիր գույնի կերևա։ Ուրեմն, եւ այս process-ը հայտնի էր շատ տարիներ առաջ, օրինակ հռոմեացիները արդեն օգտագործում էին այս նանո մասնիկները, որպեսզի ստանային շատ հետաքրքիր գույներ։ Ես իհարկե վստահ չեմ, որ իրենք գիտեին, որ դա նանո մասնիկների շնորհիվ է դա ստացվում, բայց համենայն դեպս կարող էին կառուցել այսպիսի, ուրեմն, գավաթներ։ Ուրեմն, մի ուրիշ տեխնոլոգիա, մի ուրիշ մեթոդ, որպեսզի կարողանան գույներ առաջացնել, դրանք OLED-ներն են, Organic Light Emitting Diodes։ Ուրեմն, դրանք ինչպես են աշխատում։ Մարդիկ վերցնում են մի մետաղյա էլեկտրոդ, այստեղ սև գույնի, վերցնում են մի թափանցիկ էլեկտրոդ, եւ իրենց արանքը լցնում են մի օրգանական մարմին, պոլիմերի բազայի վրա, որը երբ որ հոսանք ենք տալիս, նա գույն է լույսի առարկում, լույս է տնում, եւ այդ նյութը տարբեր նյութեր ընտրելով, տարբեր կոնցենտրացիաներով ընտրելով, մենք կարող ենք ստանալ տարբեր ցայքի գույների առարկում։ Սա թվում է շատ հետաքրքիր է, որովհետև ֆիլտրներ չկան եւ կլանում չկա եւ էներգետիկ առումով շատ էֆեկտիվ կարող է լինել։ Եվ առավել եւս, այստեղ կարող ենք ոչ միայն լավ գույներ ստանալ, այլ նաեւ հոյակապ կոնտրաստ կարող ենք ստանալ, ինչի՞, որովհետև բավական է ուղղակի անջատել այս էլեկտրոդը եւ կապույտ լույս չենք ունենալ։ Ստեղ էլ շատ խնդիրներ կան ցավոք սրտի, ինչպես իրական կյանքում, որովհետև եթե ես էկրանը դուք օգտագործում եք դրսում, օրինակ եթե դա ձեր բջջային հեռախոսի էկրանն է, ապա արևի լույսը կանդրադառնա այս մետաղյա էլեկտրոդից եւ կփչացնի բոլոր էֆեկտիվությունը, եւ կոնտրաստը, եւ գունային խաղերը։
դրա համար մարդիկ գտել են մի լուծում, որտեղ իրենք այդ էկրանի դիմաց առաջարկում դնում են մի ֆիլտր, որը արևի լույսը, որ մտնում է եւ անդրադառնում է այս մետաղյա էլեկտրոդից, ապա դա կանգնեցվում է այս ֆիլտրի օգնությամբ, ցավոք սրտի ֆիլտրը նաեւ թույլատրում է սկզնական լույսերը, բայց ելի դու կարող ես ստանալ հոյակապ գունային եւ կոնտրաստային խաղ, այստեղ օրինակ կա Samsung-ի հեռախոսը, որը OLED էկրան ունի։ Ուրեմն մի ուրիշ ուղղություն, որի վրա գիտնականները աշխատում են, դրանք ինօրգանական միկրո LED-ներն են, light emitting diode, որտեղ էլի շատ է տարբերքի նրանով, որ կարող են այդ էլեկտրոդի problem-ը վերացել է, բայց շատ մեծ ջանքեր են պետք, որպեսզի միկրո լույսեր ստեղծեն, հետո բոլորը շարեն, այսպես մեկը մյուսի կողքը, որ կարողանան տարբեր ցեկի գույներ ծնեն, ըստ որում կարող են ոչ միայն ամուր հարթակների վրա դնել, այլ նաև օրինակ ճկուն էկրաններ պատրաստել։ Առայժմս դժվարությունները այստեղ հնարանում են, որպեսզի կարողանան մարդիկ փոքր LED-ներ պատրաստել եւ մեծ էֆեկտիվությամբ կողքի իրար հետ շարեն։ Դա է հիմնական խնդիրը։ Եվ դրա պատճառով շատ թանկ է նստում այսպիսի էկրաններ պատրաստել, բայց իրականում ժամանակի ընթացքում անկասկած այս խնդիրները կլուծվեն։ Իրականում կիսահաղորդիչային այդ LED-ները այսօր իսկական հեղափոխություն են անում մեր կյանքում, որովհետև երկար ժամանակ մարդիկ երազում էին ունենալ այդ երեք գույները՝ կանաչ, կարմիր եւ կապույտ կիսահաղորդչային այդ աղբյուրները, որ կոչվում են LED, սակայն կապույտ LED-ները միշտ ավելի թույլ էին եւ վատ էին աշխատում, եւ վերջապես եղավ կապույտ շատ էֆեկտիվ կապույտ LED-ի հայտնագործումը ճապոնացիների կողմից, որը արժանացավ Նոբելյան մրցանակի, եւ դրանից հետո արդեն ոչ միայն այս խմբավորումներն էին հետաքրքիր, այլ նաեւ կապույտ LED-ին, որը շատ էֆեկտիվ էր, կարելի էր օգտագործել, որպեսզի գրգռեին ֆոսֆորային նյութեր, այստեղ դեղի գույնի ֆոսֆորը նկարված, այս կապույտ LED-ին դրվում է այստեղ, նա գրգռում է այս ֆոսֆորը եւ ֆոսֆորից հետո սպիտակ լույս է դուրս գալիս, այսինքն կարելի է կապույտից ստանալ սպիտակ լույս, եւ դրա սկզբունքի վրա է, որ հիմնա կան տարբեր ցեկի լույսի աղբյուրներ, լամպեր, որոնք կարող են ունենալ տարբեր գույներ, կախվածնայինս թե այս ֆոսֆորի որակը ինչպես է կամ բաղադրությունը ինչպես է, հաստությունը ինչպես է, կարող ենք այնպես ընտրել, որ օրինակ լույսը ավելի շատ դեղնավուն, կարմրավուն երանգներ ունենա, որը կոչվում է տաք լույս, կամ ավելի ցուրտ կապույտ սպիտակ գույն ունենա, որը կոչվում է ցուրտ լույս։ Այնպես որ երբ որ դու գնաք խանութ եւ ուզենաք լույսի աղբյուր գնել, մի լամպ գնել, հիմա միշտ ասում են տաք լույս եւ ցուրտ լույս։ Բնականաբար, եթե դուք հիշում եք իմ օրինակը մետաղի կտորի մասին, հիշում եք նաեւ, որ ինչքան տաք է մետաղը, այնքան ավելի սպիտակ լույս է առաջարկում, բայց մենք դեռ պահել ենք մեր նախնիների այդ զգացմունքը, որ եթե կրակ է, կարմիր է, ուրեմն տաք է, դրա համար սխալմամբ մարդիկ ասում են, որ ինչքան կարմիր է, այնքան տաք է լույսը, իսկ ինչքան սպիտակ է, այնքան սառն է։ Այդ սխալմունքը ցավոք սրտի շարունակվում է, բայց ամեն դեպքում ինչի է սա կարևոր, տաք եւ սառը լույսերը, ինչի են կարևոր, որովհետեւ մեր ուղեղը անմիջականորեն ազդվում է լույսի գույնով։ Երբ որ մենք առավոտյան զարթնում ենք, մենք սկսում ենք տեսնել սպիտակ կապտագույն լույս, եւ դա մեր ուղեղին ազդանշան է ուղարկում, որպեսզի մենք ավելի ակտիվ լինենք, ավելի էներգետիկ, ավելի կոնցենտրացված, ավելի մեր գործողությունները կոորդինացված լինեն եւ էֆեկտիվ լինեն։ Բայց երբ որ երեկոն է գալիս եւ արևը մայր է մտնում եւ լույսը սկսում է ավելի ու ավելի կարմիրին գնալ, այդ ժամանակ մեր ուղեղի մեջ մոլեկուլներ են արտադրվում, որոնք ավելի շատ մեզ հանգստացնում են եւ պատրաստում են մեզ քնելու։ Դրա համար ծայրահեղ կարեւոր է, որ դուք ճիշտ ընտրեք, թե ինչ լույս եք տեղադրում ձեր ննջասենյակում, ինչ լույս եք տեղադրում ձեր դասարանում, դպրոցում եւ այլն, այլ տեղեր։ Ուրեմն պատրաստվել քնել եւ քնել, դա ծայրահեղ կարեւոր է, որովհետեւ երբ որ մենք քնում ենք, մեր ուղեղը վերադասավորում է ինֆորմացիան մեր ուղեղի մեջ, արտահանում է տարբեր ցեկի թունավոր մոլեկուլներ, մասնիկներ մեր ուղեղից, զավեշտական է նշել, որ այդ տեսակի կարևորագույն բաները արվում են այն ժամանակ, երբ որ մենք անգիտակից ենք, բայց դա շատ կարևոր է, դրա համար երբեմն կարելի ասել, որ անգիտակցությունը լավ բան է, բայց եկեք
չճարաշահենք այս հայտարարությունը, որովհետև որոշ հետազոտություններ ցույց են տալիս, որ մեր կյանքում մենք համարյա 95% մեր կյանքի անգիտակից ենք ապրում, այսինքն անում ենք քայլեր, որոնք կամ անգիտակից ենք, որտեղ ունենք քնած ենք եւ այլն, կամ անում ենք քայլեր, որոնք այնքան ավտոմատ են, որ կարելի է կոչել ավտոպիլոտ, եւ մենք դրա մասին չենք մտածում։ Դրա համար, գիտեք, ասենք, մեր ծրվածովայինց մեզ ասում են, թե ինչ պետք է անեն, մեր ծնողները, ուսուցիչները, հասարակությունը, օրենքները, սովորույթները, եւ շատ հաճախ մենք անում ենք բաներ առանց մտածելու։ Այնպես որ եկեք չճարաշահենք անգիտակցության լավ կողմերը։ Ուրեմն դրա համար, քանի որ լույսը ծայրահեղ կարևոր է, գիտնականները ստեղծել են հատուկ տեսակի ակնոցներ, որպեսզի կարողանան մեր աչքի մեջ գցեն այն լույսերը, որոնք մեզ պատրաստում են մեր ցիկլի, օրինակ եթե մենք ուզում ենք քնել, ապա կարմրավուն լույս են գցում, եթե մենք ասենք տեղափոխվում ենք մի ուրիշ երկիր, ժամանակային առումով խախտվում է մեր սիրկադյան ցիկլը, ապա մենք կարող ենք օգտագործել հատուկ ծրագրավորված ակնոցներ, որոնք կարողանան մեզ վերադարձնել նորմալ ցիկլին։ Ուրեմն այս պրոցեսներն են, որ մենք օգտագործեցինք եւ պարզեցինք, որ իհականում տարբեր միջատներ կան, որ շատ զգայուն են լույսի գույնին։ Օրինակ, այստեղ աջ կողմում դուք կարող եք տեսնել այս փոքրիկ վարդագույն մժեղներին, եւ այս մոծակի նման կենթանուն, որը կոչվում է պարազիտոիդ, ուրեմն պարզվում է այս փոքրիկ մժեղները շատ վնաս են տալիս բանջարեղեններին, ուտում են տերևները, վարունգի եւ այլն, եւ որպեսզի կարողանանք դրանցից ազատել, քիմիական նյութեր են օգտագործում մարդիկ։ Իրականում պարզվում է, որ այս պարազիտոիդները կարող են մեզ շատ օգնել, որովհետեւ իրենք իրենց ձվերը դնում են այս մժեղների մեջ, եւ երբ որ ձվերը հասունանում են, ծնվում են իրենց զավակները, ապա նրանք ուտում են այս մժեղները, եւ այսպիսով բիոլոգիական ձևով մենք կարող ենք հավասարակշռությունը պահել։ Եվ պարզվում է, որ երբ որ մենք տարբեր տեսակի լույսերով ենք լուսավորում տերևները, ապա մենք կարող ենք օրինակ այս պարազիտոիդներին քնածնել, օրինակ կարմիր լույս, որ գցում ենք, իրենք շատ պասիվ են դառնում, որովհետև իրենց համար համերեք դա փաստորեն գիշեր է, իսկ երբ որ կանաչ կամ կապույտ լույս են գցում, նրանք սկսում են ավելի ակտիվ շարժվել, գտնել իրենց զոհերին, ձվեր դնել, այնպես որ այստեղ գրաֆիկում կարող եք տեսնել մի հոդված, որ մենք վերջերս ենք տպել, որտեղ ցույց ենք տալիս, որ իրենց ակտիվությունը շատ փոխվում է լույսի գույնից, օրինակ կարմիր ժամանակ իրենք անկան էլ ակտիվ չեն, իսկ կապույտի եւ ուլտրավայոլետի ժամանակ շատ ակտիվ են դառնում։ Առավել եւս մենք հայտնագործել ենք, որ երբ որ այս պարազիտոիդները իրենց ձվեր դնում են այս մժեղների մեջ, եթե այդ պրոցեսի ընթացքում կապույտ լույսը շատ կարևոր էր, այդ ժամանակ ձվերից ավելի շատ էկ պարազիտոիդներ են ծվում, քան թե ոչ։ Այստեղ էս մի հոդվածում մենք տպել ենք, ցույց ենք տվել, որ կապույտ լույսի բաղադրությունը, եթե կապույտ լույսը շատացնում ենք, ավելի շատ էկ պարազիտոիդներ են ծնվում։ Եվ սա շատ հետաքրքիր է, որովհետև հիմա արդեն մենք կարող ենք փոխարինել քիմիական մեթոդները լույսային ռեկավարման մեթոդներով, օրինակ ջերմոսներով։ Հիմա եկեք վերադառնանք մեր մեխանիզմներին, թե ինչպես կարելի է լույս ստեղծել տարբեր գույների, եւ սա հավանաբար ամենա տեխնիկական մասերից մեկն է, դրա համար կխնդրեմ մի քիչ ուշադրին լսեք։ Ուրեմն պատկերացեք, վերցնում ենք նույն օրինակը, ունենք ակվարիում եւ ինչ որ մեկը մի փոքրիկ թիակ է դրել եւ տանում է աջ ու ձախ եւ բնականաբար ստեղծում է ալիքներ, որ բոլորս էլ ճանոթ ենք եւ գիտենք։ Եվ այդ ալիքները շարժվում են ձախից դեպի աջ։ Հիմա պատկերացեք, որ մեկ ուրիշը ակվարիումի աջ կողմում նույն տեսակի մի թիակ է դնում եւ ինքն էլ է սկսում տատանել։ Այդ ժամանակ ինքը կստեղծի ալիք, որը կգնա աջից դեպի ձախ, սակայն կախված թե ինչ հաճախությամբ է ինքը տատանում եւ ինչ հեռավորության վրա է գտնվում, իր ստեղծած ալիքները եւ նախորդ ալիքները իրար հետ կփոխազդեն, եւ եթե դուք հիշում եք, ասում եմ, որ փուլից կախված, օրինակ եթե վերցնեմ այս ալիքի վերևի փուլը, որտեղ ուժը դեպի վերև է հրում, այս մյուսը, որը աջից դեպի ձախ է գալիս, կարող է այնպես հայտնվել, որ ուժը դեպի ներքև հրի, այսինքն մեկը մյուսին կխանգարեն։ Իրականում, եթե երկրորդ մարդը մի քիչ ավելի հարմարեցնի իր տատանման փուլը, ապա ընդհակառակը կարող է այնպես անել, որ իր ալիքի փուլը համընկնի այն նախորդ ալիքի հետ, այսինքն եթե ձախ կողմի մարդը այս կետում փորձում է ստեղծել մի ուժ, որը վերև է հերում,
ձախ աջ կողմի մարդն էլ կարող է օգնել։ Այսպիսով կախված թե երկու տատանումները փոխադարձ ինչ փուլում են գտնվում, նրանք կարող են մեկը մյուսին ուժեղացնել կամ թուլացնել։ Եվ պարզվում է, որ բնությունը սա օգտագործում է շատ հետաքրքիր ձևով։ Օրինակ տեսեք, եթե մենք ունենք մի լույս, որը գնում է ձախից աջ, բոլորը դեռ գիտեք, եթե մի ապակու կտոր դնենք, ապա այդ ապակու կտորը, մակերեսը, կանրադարձնի մի մասը այդ լույսին, այնպես չէ։ Այդ սա փոքր մաս կլինի, ասենք մոտավորապես 4%, բայց այդ լույսը կտարածվի աջից դեպի ձախ։ Հիմա եթե մենք փորձենք եւս մի շերտ ավելացնենք այստեղ, նա էլ կանրադարձնի լույսը, էլի թույլ ձևով, բայց հետաքրքիր այն է, որ այս երկրորդ անհրադարձումը առաջի անհրադարձումի հետ կարող է լինել նույն փուլում կամ հակառակ փուլում։ Եթե հակառակ փուլում է, ինչպես այստեղ եմ նկարել, ապա այդ ժամանակ այս երկու անհրադարձումները իրար կխանգարեն։ Բայց եթե ես այս հարթակը վերցնեմ, մի քիչ ավելի հեռու դնեմ, ապա այդ ժամանակ իրանից անհրադարձված լույսը կարող եմ հարմարացնել այնպես, որ իր փուլը համընկնի այս առաջի մակերևույթի փուլի հետ։ Այնպես որ այս առաջի մակերևույթից անհրադարձած լույսը եւ այս երկրորդ մակերևույթից անհրադարձված լույսը մեկը մյուսին կուժեղացնեն։ Եվ եթե ես ճիշտ եմ գտել այդ հեռավորությունը, ապա ես կարող եմ բազմաթիվ այդպիսի շերտեր ստեղծել եւ բոլորից անհրադարձած լույսերը նույն փուլում կլինեն, այսինքն մեկը մյուսին կուժեղացնեն։ Այսպիսով պարզվում է, որ մենք կարող ենք անհրադարձնել լույսը ուժեղ ձևով օգտագործելով բարբերական կառուցվածքներ, եւ դա գույն ստեղծելու մի ուրիշ մեթոդ է։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, մենք կարող ենք օրինակ այդ բարբերական հեռավորությունը այնպես ընտրել, որ կապույտ լույսի համար անհրադարձումը ուժեղանա, իսկ կանաչ եւ կարմիր լույսերը շարունակեն անցնել, որովհետեւ իրենց համար այդ անհրադարձման փուլերը հակառակն են։ Այսպիսով մենք կարող ենք ստեղծել գունային ֆիլտրներ, որոնք որոշ գույները կանհրադարձնեն, իսկ որոշ գույներ կանցնեն։ Դրա համար ուղղակի պետք է ճիշտ ընտրել այս հեռավորությունը բարբերության։ Հիմա փոխելով այդ հեռավորությունը, օրինակ տեսեք, այստեղ մի քիչ ավելի մեծ եմ վերցել, մենք կարող ենք փոխել, թե որ գույնն է անհրադառնում։ Օրինակ այս դեպքում կապույտը կանցնի, կարմիրը կանցնի, բայց կանաչը կանհրադառնա։ Եվ ավելին կասեմ, եթե հիմա մենք վերցնենք այս կառուցվածքը նույն բարբերությամբ եւ թեքենք, այդ ժամանակ կանաչը եւ կարմիրը կանցնեն, իսկ կապույտը կանհրադառնա։ Այսինքն, ոչ միայն մենք կարող ենք այդ կառուցվածքով ընտրենք, թե ինչ գույն ենք ուզում անհրադարձնել, այլ նաեւ կարող ենք այս կառուցվածքը թեքել եւ ընտրել, թե որ գույն ենք ուզում անհրադարձնել։ Եվ բնությունը դա շատ ավելի շուտ է գտել մեզնից, ավելի շուտ, եւ բնական է, որ շատ կենթանիներ այդպես են անում։ Օրինակ, կենթանիներից բացի, եւ բոլորդ էլ տեսել եք, թե յուղի շերտերը կամ բենզինի շերտը ջրի վրա ինչ հետաքրքիր գույներ է առաջացնում, սա բնականաբար հենց այս մեխանիզմով է առաջանում։ Եթե դուք երբևիցե օգտագործում եք դեռ CD դիսկեր, ապա նույն ձևով հավանաբար տեսել եք տարբեր գույներ, դա նրանից է, որ տարբեր գույներ ընկնում են այդ CD-ի վրա, որի վրա կան այդպես միկրո կառուցվածքներ եւ տարբեր անկյունների տակ տարբեր գույներ են անդրադառնում, ինչպես ես բացատրեցի միջև։ Ինչն է հետաքրքիր, որ եթե դուք օրինակ վերցնում եք թիթեր օրինակ եւ միկրոսկոպով նայում եք, թե ինչպես է կառուցված իր թևը, ապա պարզվում է, որ շատ բարբերական կառուցվածքներ ունեն, եւ այդ կառուցվածքները կարող են շատ բարդ լինել իրականում։ Տեսնում եք, այստեղ մի միկրոնի երկարություն է, ուրեմն այս ստրուկտուրաները, այս կառուցվածքները մի միկրոնից ավելի քիչ հեռավորություն ունեն, բայց իրենց մեջ կան նաեւ նանոմետրիկ շատ բարբերական կառուցվածքներ, որոնք թույլ են տալիս, որ լույսը անդրադառնա շատ հետաքրքիր փայլուն իրիդիսանտ ձևով, երբ որ տարբեր անկյունների տակ եք նայում այս թիթերի թևը, տարբեր գույներ եք դուք տեսնում։ Եվ վերջապես, հետ գալով մեր քամելեոնին, պարզվում է, որ քամելեոնն էլ ունի այդ հատկությունը։ Նա ոչ միայն կարող է ներկայնյութային մասնիկները հրել դեպի արտաքին շերտ եւ ներս բերել, այլ նաեւ նա էլ ունի բարբերական կառուցվածքներ իր մարմնի մեջ, որոնք կարող է թեքել եւ ընտրել, թե ինչ գույնն է ուզում անդրադարձնել։ Ուրեմն տեսնում եք, օրինակ իմիջալյոց կան նաեւ շատ ձկներ այդպես, եւ նույնիսկ օթոտնուկը ունի այդ հատկությունը։ Այսինքն, ոչ միայն օրինակ քամելեոնը կարող է այդ ներկայնյութային մասնիկները հրել դեպի դուրս եւ դեպի ներս, եւ դրանով պիգմենտային
գույն ստեղծել, այլ նաև իր մաշկի մեջ կան պարբերական կառուցվածքներ, որը նա կարող է փոխել, թեքել եւ դրանով նույնպես կարող է գունային խաղեր ստեղծել։ Հիմա բզեզները, որոնց վրա մենք աշխատում էինք, բզեզները նույնպես ունեն այդպիսի պարբերական կառուցվածքներ իրենց կեղևի վրա, եւ դա է թույլ տալիս, որպեսզի տարբեր գույներ անդրադառնան, եւ մարդիկ դա օգտագործել են, որպեսզի ստեղծեն հատուկ տեսակի էկրաններ, որոնք կարող են նաև լինել ճկուն բաների վրա, ճկուն հարթակների վրա։ Ուրեմն այս կառուցվածքային լույսը, այդ փաստը, որ կառուցվածքով մենք կարող ենք փոխել լույսի հատկությունները, փոխել գույնը, ստեղծել ֆիլտրներ, ծայրահեղ կարևոր կիրառություններ ունի այսօր եւ էկրանների վրա, եւ տարբեր տեսակի օրինակ դիտորդային սարքերում, եւ տելեկոմունիկացիոն սարքերում բոլոր ֆիլտրները մեծ մասը այդպես են ստեղծված զինվորական նպատակներով, բոլոր կամերաները, տեղցախցիկները օգտագործում են այդ բարբերական շերտերը, որպեսզի կարողանան օպտիկական ֆիլտրներ, գունային ֆիլտրներ ստեղծեն։ Մի խոսքով, ծայրահեղ կարևոր մեխանիզմ է, որը շատ հաճախ մարդիկ դրա մասին չեն մտածում, կառուցվածքային մեխանիզմ, եւ ավելի հաճախ մարդիկ մտածում են պիգմենտային մեխանիզմի մասին, թե ներկայնյութային մեխանիզմի մասին։ Ուրեմն, եթե ես փորձեմ կարճ հիշեցնել ձեզ, թե ինչի մասին էլ խոսեցինք, ուրեմն խոսեցինք տարբեր գույների մասին, թե ինչ դերեր են խաղում եւ բնության մեջ, եւ որպես թաքնվելու համար եւ հաղորդակցման համար, ինչպես նաեւ խոսեցինք, թե ինչ է գույնը, ինչպես է նա ստեղծվում եւ ինչպես է նա օգտագործվում, այնպես չէ, բայց այստեղ է, որ ես կուզենայի խոսել ինչպես է դա ստեղծվում մասին, creation, որտեղ շատ հաճախ, երբ որ խոսում եմ իմ հարազատների, ընկերների հետ, շատ հաճախ մարդիկ ասում են, ինչպես կարող է, ինչի համար է բնությունը ստեղծել դա, դա առաջի հարցն է, որ ես ինքս էլ ինձ տալիս էի առաջ, ուրեմն հիշեք, խնդրում եմ, ինչի համար է բնությունը ստեղծել այդ գույները, եւ ինչպես է բնությունը ստեղծել այդ գույները, որտեղ դա այնքան հրաշալի աշխատանք է թվում, որ շատ զարմանալի է, որ դա պատահականության արդյունք լինի։ Ուրեմն դրա համար ես կուզենայի խոսեի, թե մենք, ասենք, ոնց ենք դրան վերաբերվում, գիտական մոտեցումը։ Ուրեմն նախ առաջին մենք պետք է համեստ լինենք եւ ընդունենք, որ բնությունը ծայրահեղ բարդ համակարգ է։ Հիմա դրանով, դրան գումարած, մարդը սիրում է հարմարավետությունը, բայց նաեւ մարդը բարեբախտաբար շատ հետաքրքրասեր է, հոյակապ պատկերացում ունի եւ հավատներ ունի։ Հիմա չգիտեմ, դա կկոչենք կրոն, թե չէ, դա ուրիշ հարց է։ Հիմա ինչպես ենք գիտական մոտեցումը մենք դրսևորում, երբ որ փորձում ենք հասկանալ այս process-ները։ Ուրեմն գիտական ցիկլը հետեւյալն է։ Պատկերացեք, որ մենք գտնվում ենք ինչ-որ հարմարավետ վիճակում։ Բարեբախտաբար մեր շուրջ ինչ-որ բաներ են կատարվում, ինչ-որ դեպքեր են կատարվում, եւ բարեբախտաբար մենք ունենք հետաքրքրասիրություն, որի շնորհիվ մենք փորձում ենք հասկանալ, թե ինչ տեսանք։ Օրինակ կայծակը հարվածեց, փորձում ենք հասկանալ կայծակը, կամ ասենք լույսը տարածվեց, փորձում ենք հասկանալ, թե ինչպես կարող ենք դա բացատրել։ Դրանով մենք ստեղծում ենք հիպոթեզ, ենթադրություններ։ Օրինակ ասում ենք, գուցե փորձենք լույսը նկարագրել նույն ձևով, ինչ որ ջրի ալիքներն են տարածվում, այսինքն ալիքային ձևով բացատրել։ Բնականաբար հաջորդ քայլը դա ստուգումն է։ Պետք է մենք ստուգենք, արդյոք մենք ճիշտ ենք նկարագրում այդ process-ը, որ մենք տեսել ենք։ Եվ շատ հաճախ առաջին մոտեցմամբ ոչ, դրա համար միշտ հետ ենք գալիս, հարմարեցնում ենք մեր հիպոթեզը, ձևափոխում ենք, լավացնում ենք, մինչև այն պահը, երբ որ արդեն էքսպերիմենտալ ձևով ստուգենք եւ ասենք, այո, մեր նկարագրելը հաջողվեց, եւ դրանից անմիջապես մենք կարող ենք գնալ հարմարավետության վիճակ, որտեղ մենք ուրախ ենք, որ մենք կարողացանք դա բացատրել, բայց կարող ենք նաև դա օգտագործել ինչ-որ կիրառական նպատակներով, ամեն դեպքում դա մեր պարգևատրումը կլինի։ Սա է գիտական ցիկլը, որ մենք միշտ հետևում ենք, եւ բնականաբար շատ հարցեր կան, որոնց պատասխանները մենք չունենք։ Այո, ես շատ ցավում եմ, բայց գիտեմ, որ մարդիկ մտածում են, որ գիտնականները բոլոր հարցերի պատասխանները պետք է ունենան, ոչ, չկան։ Շատ հարցեր կան, որ մենք դրանց պատասխանները դեռ չունենք։ Մյուս կետը, որ ծայրահեղ կարևոր է գիտության մեջ, որ բոլոր հիպոթեզները հարցի առարկա են, բոլոր հիպոթեզները պետք է հարցադրման դնեն։ Գոնե եթե ոչ խորը գիտական անալիզով, ապա գոնե
հասարակ դրամաբանությամբ արդյոք դա իմաստ ունի, արդյոք դա խելքի մոտ է, թե ոչ։ Հիմա դուք կարող եք ասել, ոլավ, եթե դա այդպես է, դու ինչպես ես հավատում, որ օրինակ Մարսը կարմիր գույն ունի կամ երկագունդը կլոր է, չէ՞։ Չէ՞ որ ես երբեք չեմ գնացել Մարսի վրա, չեմ բարձացել տիեզերք, որ երկագունդի շուրջը պտտվեմ, դրա համար ես օգտագործում եմ հիմնակարային անալիզ, որպեսզի տեսնեմ դա խելքի մոտ է, թե չէ։ Ես ոչ թե հավատում եմ, որ Մարսը կարմիր է, այլ մտածում եմ, որ եթե մի երկրագունդ կա, որտեղ մի գունդ կա, որտեղ հողի մեջ մետաղի պարունակությունը շատ է, այդ մետաղը գիտեմ, որ ժանգոտելուց կարմիր գույն կարող է ունենալ, դրա համար ես ասում եմ, օքեյ, խելքի մոտ է սա, բայց դա ես չեմ հավատում, որ դա կարմիր է, ես ուղղակի մտածում եմ, որ դա խելքի մոտ է։ Հիմա բնականաբար մնացած ուրիշ հարցերն էլ կարող ենք այդ սկզբունքով քննարկել, ես հասկանում եմ, որ դա այնքան էլ հարմարավետ չի մարդկանց համար, բայց շատ հետաքրքիր է, եւ ինչպես ասացի, սա կարող է շատ ոնց են ասում, reward պարգևատրում կարող է բերել, որովհետեւ եթե այս սիկլին մենք չհետևենք, չեն լինի գործիքներ, որով կարողանանք աշխատենք, չեն լինի գործիքներ, որով մենք կարողանանք մարդկանց բուժել, բնականաբար պետք է ընտրել։ Այսօրվա հասարակությունը այնքան ինֆորմացիա է ծնում, որ դա ուղղակի անհնար է, որ մենք բոլոր հարցերը քննարկենք։ Դրա համար, օրինակ իմ դեպքում ես բաժանում եմ երեք խմբի, մի խումբ ինֆորմացիա, որ ընդհանրապես նույնիսկ չեմ լսում, երկրորդ խումբ ինֆորմացիա, որ ենթարկում եմ այսպես հիմնակարային անալիզի, բայց շատ խորը չեմ նայում, եւ վերջապես ամենակարևոր ինֆորմացիա, որը ես վերցնում եմ եւ իրոք փորձում եմ ստուգել, հաշվել եւ օգտագործել։ Հիմա նորից հետ եմ գալիս այդ հարցին, որ շատ հաճախ ինձ տալիս են իմ հարազատները, ասում են, ինչի է բնությունը ստեղծել եւ ինչպես է բնությունը ստեղծել այսպիսի կառուցվածքներ, բարդ իդեալական կառուցվածքներ, երբ որ նայում ենք օրինակ թիթերի թևի կառուցվածքը։ Բնականաբար շատ հաճախ մարդիկ ասում են, ուրեմն դա աստվածային ծագում ունի կամ այսպես կոչված խելացի դիզայն, ինչ որ մեկը ուրիշ տեղից եկել է եւ կառուցել է։ Ես ավելի շատ հակված եմ մտածել, որ բնական էվոլյուցիա, բնական զարգացումն է, որը ստեղծել է այսպիսի կառուցվածքներ, եւ ես ձեզ կտամ իմ հիմնավորումները հաջորդ էջի վրա։ Հիմա ես ձեզ հիշեցնեմ Դարվինի տեսությունը։ Ուրեմն ըստ Դարվինի եւ ոչ միայն Դարվինի, ամեն հաջորդ սերունդ ունի փոքրիկ տարբերություն իր նախորդներից, որը մենք չգիտենք ինչպես որոշենք, դրա համար ասում ենք մուտացիաներ, գենետիկ մուտացիաներ։ Հիմա եթե այդ մուտացիաները առավելություն են տալիս այդ տեսակին իր կոնկրետ միջավայրում, ապա այդ տեսակը ավելի մեծ շանսեր ունի ապրելու, զարգանալու, որդիներ ունենալու, իսկ նրանք, ում համար այդ մուտացիաները վատ ազդեցություն են ունեցել, այսինքն քչացրել են իրենց ընտունակությունները իրենց միջավայրում ապրելու համար, այդ ժամանակ նրանք ոչնչանում են եւ այսպես ընտրություն է կատարվում։ Հիմա որպեսզի էվոլյուցիայի տեսությունը աշխատի, պետք է ես երեք կարևոր էլեմենտները ներկա լինեն։ Առաջին, պետք է մուտացիաներ լինեն սերունդից սերունդ, որպեսզի տարբերություն լինի, եթե բոլորը նույնը լինեն, այս սկզբունքը չի աշխատի։ Պետք է անպայման ժառանգականության էլեմենտը լինի, որպեսզի օրինակ լավ մուտացիաները կուտակվեն եւ գնալով ավելի ավելի շատ առավելություն տան տեսակին, եւ երկրորդապես պետք է մրցակցություն լինի, եթե բոլոր ուտելիք ունեն, ոչ ոք չի մեռնի։ Հիմա ես որպեսզի վերադառնամ երկրորդ կետին, օրինակ եթե վերցնենք նապաստակ, եթե մի նապաստակ ծնվել է ու ինքը ավելի լավ արագ է վազում, քան թե մյուսները, բնականաբար նա ավելի շատ հնարավորություն ունի գոյատևելու, զուգավորվելու եւ զավակներ ունենալու։ Բայց եթե ինքը ինչ-ինչ պատճառով ուշ է փոխում իր մորթու գույնը եղանակի հետ կապված, ապա նա միշտ տեսանելի կլինի, ուրեմն ինչ է ստացում, սա ամբողջ օրը պետք է վազի, որ իր հակառակորդներից, իր գիշատիչներից փրկվի։ Այ եթե հաջորդ սերունդի մեջ ունենանք եւ ազատ վազող, ավելի արագ վազող մուտացիա, եւ որ ժամանակին է փոխում գույնը, այ դա արդեն ավելի է մեծացնում իր շանսերը, որպեսզի ինքը գոյատևի։ Ուրեմն մենք բոլորս էլ գիտենք,
ես ենթադրում եմ, որ մեր եկագունդը անցնում է ջերմային ցիկլերով։ Օրինակի համար այստեղ կապույտ գույնով ես ներկայացնում եմ ջերմաստիճանային տատանումները երկագնդի, որը մոտավորապես ամեն 100,000 տարին մեկ տաքանում եւ սառում է։ Եվ այսօր մենք գտնում ենք տաքացման ցիկլի վրա։ Բնականաբար սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ձմեռները շատ կարճ են, իմիջիայլոց մենք այստեղ Քեբեկում, Կանադայում զգում ենք դա, եւ դա ինչ է նշանակում, որ եթե այս նապաստակը, օրինակի համար, իր գենետիկ մուտացիայի պատճառով ժամանակին արագ չի փոխի իր մորթի գույնը, ուրեմն նա ավելի շատ կերևա իր գիշատիչների առաջ եւ իր շանսերը կընկնեն լավ ապրելու կամ գոյատևելու համար։ Բնականաբար նույնը վերաբերվում է նաև աղվեսին, եթե աղվեսը ժամանակին արագ չփոխի մորթու գույնը, ապա նա իր համար դժվար կլինի որս անելը։ Դրա համար եթե մուտացիան այնպես է, որ կենթանին շատ արագ է զգում եղանակային փոփոխությունները եւ արագ է փոփոխում իր գույնը, նա ավելի շանս կունենա գոյատևելու։ Իմիջիայլոս ես ինձ թույլ տամ մի փոքրիկ փակագիծ բացել այստեղ։ Շատ մարդիկ քննարկում են մարդկանց ներդրումը երկագնդի տաքացման հարցում։ Ես ճիշտ ասած փորձում եմ խուսափել այդ բանավեճերից, ոչ թե նրանը, որ ինձ դա չի տարկում, այլ որովհետեւ ես սրան մասնագետը չեմ եւ չեմ կարող ապացուցել, արդյոք մարդկային գործունեությունը 0.5 աստիճան է ավելացնում, թե 0.7 աստիճան, բայց ես փորձում եմ հարցին մոտենալ ուրիշ անկյան տակ, այսինքն մի անկյուն, որը կարող է համախմբել բոլորին։ Այդ անկյունը հետեւյալն է. արդյոք կան մարդիկ, որոնք համաձայն չեն, որ վատ է աղտոտելը, վատ է վատնելը։ Եթե մենք բոլորս դրան համաձայն ենք, ուրեմն պետք է աշխատենք այդ ուղղությամբ, եւ հույս ունեմ դա նաեւ կօգնի, որպեսզի ավելորդ չտակացնենք մեր երկագունդը։ Ուրեմն հիմա ինչ որ մեկը կարող է հարցնել. լավ, եթե բնությունը այդքան լավ ընտրություն է անում, այդ ո՞նց է, որ ջունգլիում ապրող վագրը գազարագույն է։ Չէ՞ որ սա շատ տարօրինակ է։ Ջունգլին հիմնականում կանաչ գույներ ունի, ինչի՞ պիտի վագրը գազարագույն գույն ունենա եւ դրանով հանդերձ գոյատևել։ Հարցը հետեւյալն է իրականում, որ մենք ցա նայում ենք մարդու տեսակետից, որը իմիջիայլոց շատ տիպիկ է մեզ։ Բայց չէ՞ որ վագրի համար համենդեպս հարավոր հազարավոր տարիների ընթացքում ավելի շատ կարևոր էր եղնիկը իրեն ոնց է տեսնում, որտեղ ինքը փորձում է եղնիկ որսալ, եւ պարզվում է, որ եղնիկը կարմիր գույն չի տեսնում, այսինքն եղնիկի աչքերով վագրը կանաչ է երևում։ Տեսնում եք այս գրաֆիկը, այս պատկերը, որ ես ձեզ արդեն մի քանի անգամ ցույց եմ տվել, գազարագույն վագրը եղնիկի աչքերով կանաչ է երևում, որտեղ նա կարմիրը չի տեսնում։ Ահա թե ինչի գազարագույն վագրը շանսեր է ունեցել, որ ավելի շատ որսա եւ ավելի լավ գոյատևի։ Հիմա նորից նույն հարցը, ինչպես կարող էր բնությունը այսքան իդեալական լուծումներ տալ։ Դրա համար ես կուզենայի ձեզ հիշացնել, որ ճանճի ձևերը 8 րոպեում կարող են հասունանալ։ Իկոլայի բակտերիայի բջիջները կարող են 20 րոպեն մեկ կիսվել եւ բազմանալ, եթե ջերմաստիճանը լավն է։ Մարդու եւ մյուս կաթնասունների բջիջները նույնպես կարող են շատ արագ բազմանալ։ Օրինակ, եթե ձեր ձերքը քերծվում է, կարող եք տեսնել, որ մի օր հետո արդեն սկսում է բուժվել։ Եկեք վերցնենք բակտերիաների օրինակը, Իկոլի բակտերիայի օրինակը։ Ուրեմն, եթե իհարկե սա շատ կոպիտ համատիվն է, բայց եթե մենք նայում ենք ֆոսիլները, այդ քարերի մեջ տված հետքերը, որոնք ցույց են տալիս, որ 4.2 միլիարդ տարի առաջ արդեն կյանք գոյություններ երկագնդի վրա, ապա եթե վերցնենք այս տարիները, բազմապատկեն 365 օրով ամեն տարի, 24 ժամ օրեկա եւ 3 բջիջի բաժանում այս 20 րոպեի շնորհիվ, ապա ստացվում է, որ բակտերիաները 110 տրիլիոն անգամ բաժանվել են, այսինքն 110 տրիլիոն անգամ շանս են ունեցել, հնարավորություն ունեցել իրենց մուտացիաներով փոփոխությունների ենթարկվել։ Պատկերացնում եք, դա 11 եւ այստեղ 13 հատ 0 անգամ։ Հիմա դուք ինչ եք կարծում, քանի անգամ է պետք երկու քարի կտոր իրար խփել, որպեսզի
համաչափ գեղեցիկ ավազ ստանալ։ Հազար անգամ, միլիոն անգամ, դե պատկերացեք, որ բնությունը շատ-շատ ավելի շատ փորձեր է արել, որպեսզի կարողանանք մենք տեսնենք այսօրվա արդյունքները։ Եվ իմ իջելուտ, բնությունը սխալներ չի անում։ Բնությունը իմ կարծիքով շատ-շատ մուտացիաներ է ստեղծում, որոնք իրենց միջավայրում այնքան էլ հարմարված չեն ապրելու համար, բայց սրանք սխալմունք չեն, ուղղակի դրանք անհաջող իտերացիաներ են։ Եվ կան որոշ քիչ քանակությամբ հաջողակ մուտացիաներ, որոնց դեպքում այդ նոր տեսակը զարգանում է։ Հիմա պատկերացրեք, եթե դուք ունենաք, ասենք, տեսնենք մի մարդ, որը 3 հատ աչք ունի։ Ես առաջինը կլինեմ, ճիշտ ասած, որ մի քիչ զարմանամ եւ շոկ ունենամ, բայց մենք պետք է սթափ լինենք, որ 3 աչք ունեցողը կարող է որ մեզից ավելի լավ է տեսնում։ Հիմա մեզից ո՞րն է ավելի նորմալ, ո՞ն չասեմ նորմալ, ո՞ն է բնության սխալմունքը։ Մենք, որ 2 աչք ունենք, թե նա, որ 3 աչք է, 3 աչքով է ծնվել եւ շատ ավելի լավ է տեսնում, քան թե մենք։ Մենք պետք է համեստություն ունենանք, որ ընդունենք, որ այն փաստը, որ մենք 2 աչքով ենք ծնվել, դրա մեջ մենք ոչ մի ներդրում չունենք։ Այդպես է ստացվել։ Բնությունը մեզ այդպես է ստեղծել։ Նույն ձևով, ինչ որ բնությունը կարող է ստեղծել մարդ, որը ունի եւ տղամարդու եւ կնոջ սեռական օրգաններ։ Նույն ձևով, ինչ որ բնությունը կարող է ստեղծել մի կենթանի, որը 3 աչք ունի։ Բայց բնությունը չի սխալվում։ Բնությունը ուղղակի փորձում է եւ բնությունը աշխատում է քանակի վրա եւ ժամանակի վրա։ 4.2 միլիարդ տարի, պատկերացրեք։ Մի խոսքով, եկեք ես վերջացնեմ, որտեղ շատ երկար տևեց։ Բնության մեջ ամեն ինչ գոյատևման հարց է։ Եվ ինչպես ես նշեցի, ես Դարվինի տեսության, պետք է տարբերություններ, պետք է ժառանգականություն եւ պետք է մրցակցություն, որպեսզի նոր տեսակներ առաջանան։ Այնպես որ ես մտածում եմ, որ դա խելքի մոտ է, իրոք, որ բնությունը իրականում պլաններ չունի, նա ի սկզբանե դիզայն չի անում, ով է հաղթելու, ով է պարտվելու։ Ուղղակի նա տալիս է հնարավորություն տարբեր տեսակների եւ այդ տեսակները կախված իրենց միջավայրից կամ գոյատևում են կամ ոչ։ Հիմա կան կենթանիներ, որոնք ունեն պլաններ, օրինակ մարտիկ, եւ այդ կենթանիները, կոնկրետ մարտիկ, կարող են փոխել իրենց միջավայրը։ Ոչ մենք կարող են, այլ փոխել են։ Վերցնենք օրինակ մարտուն։ Մարտը բնականաբար, ես սա իմ կարծիքն եմ ասում, վաղուց է արդեն դուս եկել այս բնական զարգացման ցիկլից, Դարվինյան ցիկլից, որտեղ մարտը այսօր կարող է, նախ առաջին մարտը անցել է շատ կարևոր հեղափոխային պերիոդներով, օրինակ մոտավորապես 50,000 տարի առաջ, երբ մարդը սկսեց պատկերացնել մի բան, որ իրականում գոյություն չունի, համոզել իր շրջապատի մարդկանց, որ դա կարող է գոյություն ունենալ, համախմբվել, ուժեղանալ եւ գրավել ամբողջ երկրագունդը։ Սա առաջին հեղափոխությունն էր։ Երկրորդ հեղափոխությունը 12,000 տարի առաջ, երբ որ մարդիկ որոշեցին, որ բավական է մանգանք ուտելիքներ փնտրենք, մենք կարող ենք տեղավորվել ինչ-որ տեղ եւ ինքներս աճեցնել։ Դա կոչվում է գյուղատնտեսական հեղափոխություն 12,000 տարի առաջ եւ վերջապես 200 տարի առաջ ինդուստրիալ հեղափոխությունը, եւ այսօր մենք առանց տատանվելու կարող ենք ասել, որ մարդը լրիվ դուրս է գալիս, իմ կարծիքով լրիվ դուրս է գալիս Դարվինյան բնական էվոլյուցիան սկզբունքով, որտեղ նա կարող է գենետիկ առումով ջնջել տարբերությունները, ընդհանրապես փոխել ժառանգականության շղթան, եւ այսօրվա դրությամբ իրական մրցակցությունը դա գիտելիքն է, ոչ թե ուժը, ոչ թե գույնը, արագությունը, այլ գիտելիքն է։ Եվ ցավում եմ ասել, որ եթե մի հասարակություն կա, որ չի հասկանում դրա կարևորությունը, որ գիտությունը եւ տեխնոլոգիան կարևոր են, ապա այդ հասարակությունը անվերապահորեն դատապարտված է անհայտանալ, կորցնելու։ Հիմա արդյոք գիտությունը, գիտելիքը բավական է հասարակության համար։ Ես մտածում եմ, որ ոչ, անպայման պետք է լինի նաեւ կարեկցանք, որպեսզի կարողանանք ստեղծել մի լավ հասարակություն։ Եվ վերջապես ամենակարևոր ուղերձը, ինչպես նաև անցած անգամ նշել են, ոչ ոք չունի բացարձակ ճշմարտությունը, սկսած ինձնից, այնպես որ դուք պիտի որոշեք իմ ասածները խելքի մոտ են թե ոչ, օգտագործելով ձեր քննադատական անալիզի հնարավորությունները։ Սրանով ես վերջացնում եմ, եւ ես երջանիկ կլինեմ, եթե կարողանամ ձեզ պատասխանել։